Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ։ Եթերում հասարակ գիտություն հաղորդումն է, ես Միքայել Յալանուզյանն եմ։ Քաղաքական գիտությունները ժամանակակից աշխարհում զարգանում են սրընթաց արագությամբ, ձևավորվում են նոր գիտակարգեր և ուսումնասիրության նոր մեթոդներ։ Գիտական այս կարևոր ուղղության ուշագրավ մոտեցումներից է բնապահպանությունը, որը դիտարկվում է որպես քաղաքական, անվտանգային, ռազմական և տնտեսական գործոն։ Թեև ուղղությունը դեռևս իր պատշաճ տեղը չի գտել մեր իրականությունում, սակայն պետք է ասել, որ կարևոր քայլեր արդեն արվում են։ Վերջերս լույս է տեսել քաղաքական գիտությունների թեկնածու Արլեն Շահավերդյանի մենագրությունը, որտեղ բնապահպանական խնդիրները դիտարկվում են անվտանգային և քաղաքական տեսանկյունից։ Գիրքը կոչվում է «Էկոլոգիական անվտանգություն, ռազմավարական և քաղաքագիտական գնահատումներ»։ Մեր խնդրանքով հեղինակն այսօր կմեկնաբանի նոր գիտակարգի առանձնահատկությունները և կարևորությունը Հայաստանի համար։ Բարև ձեզ, պարոն Շահավերդյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ կխնդրեի համառոտ մեր ունկնդրին ներկայացնել, թե ինչ է էկոլոգիական անվտանգությունը, ինչ ուղղություններ կան և ինչպես է զարգանում գիտական այս համեմատաբար նոր ճյուղը։ Էկոլոգիական անվտանգությունը որպես հայեցակարգային հասկացություն շրջանառության մեջ է դրվել դեռ 1987 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի 42-րդ նիստում։ Այդ օրվանից ի վեր, որպես անվտանգային համակարգի բաղադրիչ, էկոլոգիական անվտանգությունը բնականաբար իր զարգացման դինամիկան է ապրել։ Ըստ էության, էկոլոգիական անվտանգությունը ազգային անվտանգության համակարգի բաղադրիչ է և դերևս շատ կարևոր ու արդիական, որովհետև եթե հաշվի առնենք ավանդական անվտանգային բնագավառները, այն է քաղաքական, տնտեսական, տեղեկատվական, ժողովրդագրական, հոգևոր, ռազմական, ի թիվս այս անվտանգային բնագավառների, էկոլոգիական անվտանգային բնագավառը իր օրստորե սրացող մարտահրավերներով այսօր չափազանց արդիական է։ Ինչ է ըստ էության էկոլոգիական անվտանգությունը։ Այն անհատի, հասարակության, պետության և շրջակա միջավայրի բնության պաշտպանվածության վիճակն է, շրջակա միջավայրի էկոլոգիական հավասարակշռության պաշտպանվածության վիճակը, որը իր մեջ ներառում է մի կողմից մարդու կողմից բնական աղետների, ճգնաժամների, բնական պաշարների, վերահսկողությունը, մարդու կենսագործնության վրա դրանց ազդեցության հնարավորինս նվազեցումը և մյուս կողմից շրջակա միջավայրի վրա մարդու կենսագործնեության ազդեցության հնարավորինս նվազեցումը և բացասական հետևանքների հնարավորինս չեզոքացումը, այսինքն անտրոպոգեն մարդածին գործոնի հնարավորինս նվազեցումը։ Էկոլոգիական անվտանգությունը փաստացի այն փխրուն հավասարակշռության պաշտպանվածության վիճակն է, երբ մի կողմում մարդն է, մյուս կողմում շրջակա միջավայրը, բնությունը, և այդ հավասարակշռությունը շատ փխրուն է, և այստեղ իսկապես մեծ պատասխանատվություն կա հատկապես մարդու և պետության կողմից, որպեսզի պահպանվի այդ հավասարակշռությունը։ Ինքնին էկոլոգիական անվտանգության համակարգը բավականին տարողունակ է, բավական ընդգրկուն է, և այն ներառում է կենսոլորտի և մարդկության, այսպես հարաբերության առանցքը, կենսոլորտ, քարոլորտ, հասարակություն, ընդհուպ միջև նոոսֆերա։ Էկոլոգիական անվտանգությունը նաև յուրատիպություն ունի, որովհետև իր ապահովման մեթոդաբանական ապարատն էլ յուրատիպ է։ Օրինակ շրջակա միջավայրի որակի վերահսկման մեթոդներ, որակի կառավարման մեթոդներ, տարբեր տիպի կենսաբանական և այլ չափման միջոցներ, որոնք հնարավորություն են տալիս ամբողջական պատկերացում կազմելու ըստ էության, թե ինչպիսին է էկոլոգիական վիճակը։ Իսկ այն, որ այս գիտությունը, ինչպես դուք նշեցիք ձեր խոսքում, իսկապես լինելով համեմատաբար նոր գիտաճյուղ, լինելով անվտանգային հետազոտությունների համեմատաբար նոր ոլորտ, անընդհատ զարգացում է ապրում, ուղղակիորեն պայմանավորված է երկիր մոլորակի էկոլոգիական վիճակի արագընթաց վատթարացման տեմպերով։ Առաջին հայացքից թվում է, թե բնապահպանական այս խնդիրները վերաբերում են բոլոր մարդկանց երկրագնդի վրայի, բոլոր պետություններին և բոլորը կարծես թե պետք է համատեղ ջանքեր գործադրեն բնապահպանական խնդիրները լուծելու համար, բայց բնապահպանությունը և դրան առնչվող խնդիրները ունեն նաև քաղաքական, ինչպես նաև ռազմական, տեղեկատվական, օրինակ, բաղադրիչներ։ Դուք ձեր գրքում օրինակներից մեկում անդրադառնում եք
այս բնապահպանական անվտանգության տեղեկատվական քարոշչական բաղադրիչին։ Միջազգային ինչ օրինակներ կան, ինչպես է այն օգտագործվում, այսպես քարոշչական նպատակներով, երկրները ինչպես են դրանք օգտագործում միմյանց դեմ, գուցե միմյանց օգտին, եւ ինչը մենք կարող ենք դիտարկել, փորձելով ինչ որ համեմատություններ անել մեր հետ, փորձելով ինչ որ եզրակացություններ անել եւ հետեւություններ նաեւ իհարկե հետագայի համար։ Նախ սկսեմ նրանից, որ ըստ էության էկոլոգիական անվտանգությունը որպես անվտանգային բնագավառ շատ արդիական է նաև այն իմաստով, որ այն այսօր դիտարկվում է նաև առհասարակ հակամարտությունների պատերազմավարության ժամանակակից ռազմական բախումների ծիրում, որովհետև ժամանակակից պատերազմի բնութագրիչ գծերից մեկն էլ հենց հակառակորդի բնահամակարգի միտումնավոր ոչնչացումն է։ Սակայն էկոլոգիական անվտանգությունը եւ խաղաղ եւ պատերազմական ժամանակաշրջանում ենթադրում են նաեւ շատ ակտիվ տեղեկատվակարոշչական աշխատանք, գործընթացներ, որոնք ուղղակիորեն ուղված են ոչ միայն հանրային իրազեկման բարձրացմանը, օրինակ էկոլոգիական համամարտկային ընդգրկում ունեցող խնդիրների վերաբերյալ, ինչպիսիք օրինակ կլիմայի փոփոխությունն է կամ դրանով պայմանավորված գլոբալ ջերմացումը եւ այլն, եւ այս իմաստով միջազգային ամենատարբեր հարթակներում մշտապես տեղի ունենում տեղեկատվակարոշչական աշխատանք, այլև թիրախային տեղեկատվական գերակայություն ուրեմն նվաճելու նպատակով թիրախային գործողություններ տեղեկատվակարոշչական, որոնք ուղված են հենց էկոլոգիական բնույթի խնդիրների շահարկմանը, քարոշչությանը կամ դրանց շահարկմամբ քաղաքական նպատակներով օգտագործմամբ կոնկրետ որևէ պետությանը միջազգային ասպարեզում վարկաբեկելու նպատակով։ Եվ այս համատեքստում շատ կարևոր է, որ ավանդական անվտանգային մոտեցումները, որոնք տասնամյակներով եղել են եւ որոնք թերևս աշխատել են նաեւ ազգային անվտանգության համակարգի էկոլոգիական բաղադրիչի պարագայում, էկոլոգիական խնդիրների սրացման հետ մեկտեղ ըստ էության այսօր ստիպում են վերաիմաստավորելու այդ անվտանգային մոտեցումները։ Հիմա գանք տեղեկատվակարոշչական աշխատանքին։ Աշխարհով մեկ տարբեր էկոլոգիական խնդիրներ ենթադրում են եւ պահանջում են տարբեր տիպի ծավալուն տեղեկատվակարոշչական աշխատանք, բայց ես կցանկանայի ուշադրությունը հրավիրել հատկապես այն հանգամանքի վրա, որ երբեմն թիրախային նպատակային կերպով տեղեկատվակարոշչական աշխատանք է տարվում որևէ երկրի ուղղությամբ, այն էլ տևական ժամանակով, այդ երկրին վարկաբեկելու եւ էկոլոգիական բնույթի մեղադրանքներ ուրեմն իր հասցեին հնչեցնելու նպատակով, եւ սա թերևս մեր պետության համար եւս մենք էլ անմասն չենք այս խնդրից, որովհետեւ դեռ մեր պետության անկախության առաջին տարիներին, դեռ 93-94 թվականից նույն մեր սահմանակից Թուրքիան մեղադրում էր Հայաստանի Հանրապետությանը, նշելով, որ տարածաշրջանում նույն մեծամորի ատոմակայանը ըստ էության կարող է իբրև թե լինել անվտանգային եւ էկոլոգիական աղետի պատճառ։ Այս տարիների ընթացքում մեր անկախ պետության մենք բազմիցս ենթարկվել ենք տեղեկատվակարոշչական բնույթի այդպիսի մեղադրանքների, եւ ամենատարբեր միջազգային հարթակներում մեր պետությանը տարբեր տիպի էկոլոգիական բովանդակության մեղադրանքներ են հնչեցվել, որպիսի իմ խոսքը առավել առարկայական լինի եւ շոշափելի, ես կցանկանամ վերել օրինակ միջազգային բավական հեղինակավոր հարթակներից մեկի, Եվրոպայի խորհրդի խորհրդարանական ՎԱԺՕ-ի օրինակը, երբ տևական ժամանակ Ադրբեջանը Հայաստանի Հանրապետության հասցեին, բացի քաղաքական, ռազմական, սոցիալական եւ այլ տիպի ուրեմն մեղադրանքներից, նաեւ թիրախային կերպով ջանադրաբար հետևողական կերպով փորձել է առաջ մղել հակահայ բովանդակությամբ եւ էկոլոգիական խնդիրների ընդգրկում ունեցող բանաձևեր, եւ երբեմն հաջողել է, եւ փաստացի դրանք կրել են մեղադրանքներ պետության նկատմամբ։ Այս համատեքստում կցանկանամ նաև նշել ըստ էության համեմատաբար վերջերս տեղի ունեցած եւ իր էությամբ
շատ սիմպտոմատիկ, շատ հատկանշական օրինակ տեղեկատվակարոշչական աշխատանքի, երբ հիշում ենք բոլորս Լաչինի միջանցքի փակման ժամանակ հատուկ կերպով միջազգային տարբեր լրատվամիջոցների, այսպես միտումնավոր հրավերներով եւ Ադրբեջանի կողմից նրանց կազմակերպմամբ լուսաբանվում էր հակահայ բովանդակությամբ տեղեկույթ, տարածվում էր այդ տեղեկույթը Հայաստանին եւ Արցախին մեղադրելով էկոլոգիական խնդիր ների մեջ։ Դուք խոսացիք 90-ականների սկզբին ատոմակայանի մասին, ես պարզապես կուզենայի հավելել, որ բնապահպանական խնդիրները նույն Հայաստանում, որոնք կային, օգտագործվում են նաև ոչ միայն արտաքին, այլև ներքին քաղաքական դաշտում, նույն ատոմակայանի խնդիրը, նայրիտի խնդիրը եւ մնացած բազմաթիվ այլ խնդիրները, որոնք օգտագործվում էին ներքին դաշտում իշխանության վրա ճնշում գործադրելու ինչ որ խնդիրների, այդ թվում նաև բնակչության տագնապները, օբյեկտիվորեն հիմնավորված տագնապները փարատելու համար եւ բարձրացնելու։ Իրավի տեսեք, նույն 80-ականներին, 88-ին, 90 թվականին համազգային շարժման է տարիներին, այո, ժողովրդական ցասման, ժողովրդական բողոքի ալիքի ըստ էության թեմատիկ առաջնահերթություններից մեկն էլ հենց բնապահպանականն էր։ Լավ հիշում ենք, դուք ճիշտ նշեցիք նայրիտի փակման խնդիրը, ես այդ բոլոր օրինակներին իմ աշխատության մեջ մանրամասն անդրադարձել եմ, որովհետև սա եւս հատկանշական է, թե ինչպես կարող է էկոլոգիական խնդիրը, որը հուզում է ազգաբնակչությանը, թերևս դառնալ ներքաղաքական զարգացումների պատճառ եւ ընդհուպ բերել միջև տարբեր տիպի քաղաքական, ներքին քաղաքական զարգացումների։ Որոնք են Հայաստանի Հանրապետության բնապահպանական անվտանգության հիմնական բաղադրիչները եւ սպառնալիքները, եթե փորձենք ոչ շատ մանրամասն, որտեղ դա շատ ընդգրկուն հարց է, կարծես թե այսպես ընդհանուր գծերով, եթե փորձենք սահմանել դրանք։ Նախ սկսեմ նրանից, որ մենք պետք է հաշվի առնենք այն իրողությունները, արկա իրողությունները, որ այսօր կան, որովհետև մենք ունեինք մինչև 20 թվականի 44-օրյա պատերազմը այլ իրավիճակ, եւ զգալի հատվածներ գտնվում էին մեր վերահսկողության ներքո, դրանով պայմանավորված նաեւ այդ տարածքների էկոլոգիական բնապահպանական խնդիրները։ Եվ այսօր ունենք իրավիճակ, երբ տարածքների զգալի մաս գտնվում է արդեն Ադրբեջանի վերահսկողության ներքո, եւ այս համատեքստում մենք ունենք էկոլոգիական տարբեր խնդիրներ, ընդհանուր միջև այն, որ ժամանակին Հայաստանի Հանրապետությունից հոսող մոտ 10-ից ավել կարևոր, այսպես գետեր, բնապահպանական նշանակություն ունեցող եւ ընդհանրապես մեծ արժեք իրենցից ներկայացնող գետեր հոսում էին տարածքներ, որոնք շարունակում են մեր վերահսկողության տակ գտնվել, եւ հիմա այդ տարածքները մեր վերահսկողության տակ չեն։ Հայաստանի Հանրապետության էկոլոգիական անվտանգության խնդիրներին գումարվում է նաեւ Սևանի, որպես կարևորագույն ջրավազանի, քաղցրամ ջրի ջրավազանի անվտանգության խնդիրը։ Այստեղ նաև բազմազան են խնդիրները կապված հանքարդյունաբերության հետ, հեկերի հետ, որովհետև մենք ունենք մեծ թվով հեկեր, որոնք ըստ էության գետերի հետ կապված խնդիրներ են ստեղծում էկոլոգիական։ Ունենք խնդիրներ տարբեր նաև կապված անտառային տարածքների հետ։ Եթե համալիր կերպով դիտարկենք, որտեղ իսկապես հարցը տարողունակ է եւ կարելի է երկար թվարկել ու մանրամասնել, ապա ընդհանուր առմամբ Հայաստանը այսօր իրոք ունի էկոլոգիական տարբեր տիպի խնդիրներ, բայց դրա համակարգային լուծման համար թերևս անհրաժեշտ է, որպեսզի վերանայվի ընդհանուր առմամբ բնապահպանական ռազմավարությունը, իր մեջ ներառելով առկա այն մարտահրավերներն ու իրողությունները, որոնք որ այսօր մենք ունենք։ Դուք ձեր գրքում հատկապես կարևորում եւ ուշադրություն եք դարձնում բնապահպանական խնդիրների քաղաքական շահարկմանը, քաղաքական նպատակներով դրանց օգտագործմանը։ Եթե նորից անդրադառնանք Հայաստանի օրինակին, ինչպես կարող են դրանք ազդել Հայաստանի հարևան պետությունների հարաբերությունների վրա, ինչպես կարող են այդ խնդիրների կարգավորումը նպաստել հարևան պետությունների այդ հարաբերությունների բարելավմանը, եւ ընդհանրապես քաղաքական ասելով առավելապես նկատում եմ թերևս այս հարցի շրջանակներում արտաքին քաղաքական։ Շնորհակալություն։ Նախ ես պատիվ ունեմ նշելու, որ մենագրությունը, էկոլոգիական անվտանգություն, ռազմավարական եւ քաղաքագիտական գնահատումներ, գիտական աշխատությունը, որ լույս եմ ընծայել, ըստ էության հայրենական քաղաքական գիտության մեջ առաջին
հիմնարար գիտական հետազոտությունն է, աշխատությունն է, որ իր մեջ արծարծում է էկոլոգիական քաղաքագիտություն գիտաճյուղի խնդիրները կամ քաղաքական էկոլոգիա։ Սա համեմատաբար նոր գիտաճյուղ է եւ մեզանում թերևս քիչ ուսումնասիրված եւ ինձ համար պատիվ է, որ այս մենագրությունը կարող է իր նպաստը բերել այս գիտաճյուղի մեզանում սկզբնավորման եւ զարգացման առումով։ Դա այն վկայում նաեւ մեր մեզանում անվանի քաղաքագետների, անվանի գիտնականների գնահատականները աշխատանքի հասցեին։ Դա ինձ իհարկե պատվաբեր է։ Կապված քաղաքական էկոլոգիայի խնդիրներին, այո, քաղաքական էկոլոգիան կամ էկոլոգիական քաղաքագիտությունը մի գիտաճյուղ է, որն ուսումնասիրում է էկոլոգիական խնդիրների ազդեցությունը քաղաքական գործընթացների, քաղաքական ինստիտուտների, հաստատությունների գործնեության, քաղաքական հարաբերությունների եւ համակարգերի վրա։ Ընդ որում, նաև միջպետական հարաբերությունների, ինչպես որ դուք ձեր հարցում ձևակերպեցիք, եւ դա ուղղակիորեն վերաբերում է նաև մեզ, որովհետեւ ցավով պիտի արձանագրեմ, որ այս մեզ համար համատաբար նոր գիտաճյուղը երկար ժամանակ եւ արտասահմանում լայն տարածում եւ առաջընթաց ունի եւ ուղղակիորեն դրս արտացոլում է այն խնդիրները, որոնք իսկապես ազդում են քաղաքական process-ների վրա։ Ըստ էության դրանք երկու խմբի կարելի է բաժանել՝ արտաքին քաղաքական գործընթացներ եւ ներքին։ Ես օրինակներով կփորձեմ առավել առարկայական դարձնել, թե ինչպես է այդ բոլորը ազդում նաեւ մեր պետության վրա եւ մեր պետության տարածաշրջանում հարաբերությունների վրա։ Արտաքին անվտանգային հարաբերություններում, արտաքին անվտանգային տիրույթում էկոլոգիական քաղաքագիտությունը դրսևորվում է հետեւյալ կերպ։ Քաղաքական process-ները ընդհանում են այնպես, պայմանավորված էկոլոգիական խնդիրներով, որ կարող են բերել կամ միջպետական հարաբերությունների սրման, ընդհուպ միջև տարբեր տիպի արճակատումների եւ հակամարտությունների, եւ կամ առավել խորացման, դաշնադրային հարաբերությունների ստեղծման կապված նույն տարածաշրջանում տվյալ տարածաշրջանի դերակատարներին միևնույն ժամանակ հուզող նույն էկոլոգիական խնդրի հետ։ Օրինակ, մի տարածաշրջան, որտեղ խոսում է գետ, ես ուզում եմ ավելի կոնկրետացնել օրինակս, Եվրոպայում հայտնի Դանուբ գետը, որը խոսում է 10 երկրների տարածքով եւ նոր թափվում միայնцов, ըստ էության հուզում է եւ առնչվում է այդ 10 երկրների անվտանգային խնդիրներին, որովհետեւ եթե երկրներից որևէ մեկը ախտոտում կամ վնասում է այդ գետի հետ կապված ինչ որ հարց է առաջացնում էկոլոգիական, դա ուղղակիորեն անդրադառնում է մյուս երկրների վրա, որոնց տարածքով գետը շարունակում է հոսել։ Սա ինչ քաղաքական հետևանքներ կարող է ունենալ։ Վերում է քաղաքական հարաբերությունների սրման։ Կարող է վարկանիշային առումով, պետության հեղինակության առումով իսկապես վնասել տվյալ պետությանը, որովհետև միջազգային հանրության առումով տվյալ պետությունը սկսում է ներկայանալ որպես մի երկիր, որը իր տարածքում էկոլոգիական այս կամ այն խնդիրը բավական չի կարողանում լուծել, ընդհուպ նաև խնդիրներ է ստեղծում հարևան երկրների համար, ամբողջ տարածաշրջանի համար։ Ինչպիսի ներքաղաքական զարգացումներ կարող է դա բերել։ Տեսեք, այդ նույն տարածքով անցնող գետի ախտոտվածության խնդիրը չլուծելու հետևանքով առաջանում է այդ տարածքի բնավորության այսպես դժգոհություն։ Առաջանում է, ասենք, տեղական իշխանությունների, տեղական իշխանական մարմիններից կամ առասարակ իշխող վարչակազմից կոնկրետ դժգոհություն։ Սրանից օգտվում են տարբեր տիպի քաղաքական այլ ուժեր եւս, որովհետեւ այդ ընթացքում ցանկացած պետության օրինակով սա կարելի է վերել, այդ ընթացքում այդ քաղաքական օրինակ ընդդիմադիր տարբեր տիպի ուժեր, որոնք փորձում են իշխանության հետ ուրեմն դիմապայքարի մեջ մտնել, բարձրաձայնում են այդ բնապահպանական խնդիրները։ Ներողություն, նաև արտաքին ուժերը։ Միանշանակ, այստեղ նաև արտաքին այլ դերակատարներ ունենալով իրենց հետաքրքրությունները կարող են շահարկել այդ խնդիրը կոնկրետ ուղված տվյալ երկրի իշխանության դեմ։ Ավելին ասեմ, այսօր քաղաքական համակարգում քաղաքական պաշտոնների, այսպես հասնելու այդ ճանապարհին, քաղաքական պայքարի յուրատիպություններից մեկն էլ այն է, որ այն քաղաքական գործիչները, օրինակ կարող են ելնել Գերմանիայի արտգործնախարարը այսօր կանաչների միության անդամ է, եւ ինքը դարձել է պաշտոնյա պետական պաշտոնյա եւ կառավարության
կաբինետի անդամ, հենց իր բնապահպանական այդ ջատագով ճանադիր գործնեության հիմնականում հաշվին։ Այսինքն, այսօր դա նաև քաղաքական այցեքարտ է շատերի համար, որ օգտագործելով էկոլոգիական տարբեր տիպի և բնակչությանը հուզող խնդիրներ, բարձրաձայնելով այդ խնդիրները, նրանք կարողանում են քաղաքական որոշակի գործնեություն ծավալել և քաղաքական որոշակի քարոզարշավ իրականացնել։ Հայաստանի պարագայում տարածաշրջանում շատ զգայուն է այս տեսանկյունից մեր հարաբերությունները։ Ես հենց ուզում եմ օրինակը բերել դարձյալ Լաչինի օրինակը, որովհետև սա շատ հատկանշական է, ինչու։ Մեր աչքի առջև 7-8 ամիս շարունակ Արցախի աորտա հանդիսացող Լաչինի միջանցքը փակվել էր, գլխավոր պատրվակը ներկայացվում էր էկոլոգիական։ Մենք բոլորս լավ հիշում ենք, որ այնտեղ այդ ճանապարհի փակմանը իբրև թե բնապահպաններ եւ էկոլոգներ էին, որոնց զգալի մասը իրականում գիտենք, որ էկոլոգներ էլ չէին, եւ այնտեղ իսկական բնապահպանների տոկոսը թերևս շատ փոքր էր, բայց խնդիրը ի՞նչն էր, որ փաստացի մեր աչքի առջև քաղաքական նպատակով շահարկվում էր էկոլոգիական խնդիր։ Եվ դա վերեց ոչ միայն միջպետական հարաբերությունների առանց այդ էլ եղած այսպես լարված հարաբերությունների ավելի քան լարմանը, այլ նույնիսկ ունեցավ քաղաքական իրավական հետևանքներ, որովհետև այդ խնդիրը հասավ միջև ՄԱԿ-ի միջազգային արտադրության դատարան։ Ուզում եմ ասել, որ քաղաքական նպատակներով էկոլոգիական խնդիրների թիրախային նպատակային շահարկումը այսօր դարձել է գործիքակազմի մի մաս, տեղեկատվական քարոշչական աշխատանք իրականացնելու։ Սա մեզ ինչ հետևություն պետք է տա։ Նախ իհարկե վերանայելու նման գրոհներին, դիմագրավելու նման գրոհներից պաշտպանվելու մեր ռազմավարությունը, որովհետև տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը կարծես թե որպես կանոն հանդես է եկել պարզաբանողի, արդարացողի կամ պատասխան հնչեցնողի դերում։ Մեզ մեղադնում են, մենք պատասխանում ենք, որ այդպիսի բան չկա, կամ հերքում ենք, որ այդպիսի բան չկա, մատնանշելով, որ դա հերթական ապատեղ տեղեկատվությունն է։ Մինչդեռ հենց նույն տարածաշրջանում այսօր մեր հարևան ուրեմն երկրները օգտագործում են նախահարցակ քարոշչական ռազմավարությունը, եւ դրանով նաեւ երբեմն գերակայություն են նվաճում։ Սա մեզ պետք է հետեւություն ստիպի անել, որպեսզի մենք վերանայենք մեր մոտեցումները։ Մենք այսօր առնչվում ենք նոր եզրի հետ, որը կոչվում է բնության դիտավորյալ գիտակցական ոչնչացում, կամ ինչպես ասում են, էկոցիդ։ Միջազգային հանրությունը հետևողականորեն պայքարում է, փորձելով այս եզրույթին տալ իրավական ձևակերպումներ, որպիսի միջազգային կառույցները եւ ընդհանրապես միջազգային հանրությունը, մարդկությունը դա ճանաչի որպես միջազգային եւ ռազմական հանցագործություն։ Ինչպես է ընթանում այս գործընթացը եւ ինչ ձեռքբերումներ բնությանը հասցված վնասը պատժելու, քրեորեն հանցագործություն համարելու ինչ առաջընթաց կա։ Շատ շնորհակալ եմ հարցի համար։ Ինչպես ես իմ խոսքում նշեցի, բնահամակարգի միտումնավոր ոչնչացումը այսօր արդի պատերազմավարության, ընդհանուր առմամբ նաև հիբրիդային պատերազմավարության մաս է կազմում, և թիրախային կերպով որպես թիրախ օգտագործվում է հակառակորդի բնահամակարգը։ Էկոցիդը որպես եզր շրջանառության մեջ դրվել է Միացյալ Նահանգների կողմից եւ ծագել է ու շրջանառվել է դեռ Վիետնամի պատերազմի ժամանակ, երբ նույն Միացյալ Նահանգների զինված ուժերը ըստ էության բնահամակարգի նկատմամբ գիրառեցին այդպես գենոցիդալ ակտ։ Ինքը էկոցիդ բառը ստուգաբանվում է որպես էկոլոգիայի գենոցիդ, գենոցիդ էկոլոգիայի հանդեպ։ Փաստացի 100 միլիոնավոր տոննաներով թունա քիմիկատներ թափվեցին Վիետնամի արևադարձային անտառների վրա, նպատակն էր ոչնչացնել այդ արևադարձային խիտ ջունգլիները եւ այնտեղից այսպես դուրս հանել պարտիզանական տարբեր տիպի խմբավորումներին կամ զինված ուժերի ստորաբաժանումներին Վիետնամի։ Փաստացի էկոցիդը այսօր նորովի է իմաստավորվում, որովհետեւ նախկինում էկոցիդը ընկալվում էր հետեւյալ կերպ. Պատերազմի ժամանակ տեղի ունեցող հանցագործություն, որն ուղված է բնության դեմ։ Դա կարող է ունենալ նպատակ այդ բնությունը միտումնավոր ոչնչացնել, որպիսի հակառակորդի զինված ուժերին վնաս հասցնես կամ խաղաղ բնակչությանը,
ինչպես մենք մեր վրա կրեցինք դրա հետևանքները, երբ Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում կիրառվեց կենսաքիմիական տարրեր պարունակող հայտնի սպիտակ ֆոսֆորի Ժնևյան կոնվենցիաներով արգելված պարազինություն զինատեսակ, եւ մյուս կողմից հենց բնահամակարգը ոչնչացնելու, վնասելու միտում։ Սա էլ հիբրիդային պատերազմավարության մի էլեմենտ է։ Ինքը էկոցիդը այսօր միջազգային հանրության կողմից չափազանց զգայուն կերպով է ընկալվում, որովհետև զգայուն ու արդիական են դարձել առասարակ էկոլոգիական խնդիրները։ Այսինքն ավանդական ընկալումները մի փոքր փոխվել են, մարդիկ այսօր բնությանը հասցրած վնասի նկատմամբ բավական զգայուն են, աշխարում է սա այսպես զգայուն ընկալում ունի, ինչու, որովհետև համամոլորակային, համամարդկային ընդգրկում ունեն շատ էկոլոգիական խնդիրներ։ Եվ այսօր միջազգային հանրության շատ շերտեր ըստ էության դիտարկում են բնության վնասումը որպես ապագա սերունդների ժառանգության միտումնավոր ոչնչացում։ Սա է պատճառը, որ էկոցիդը զուտ պատերազմական գործողությունների շրջանակից դուրս այսօր ընկալվում է առհասարակ որպես միտումնավոր վնաս բնաշխարհի նկատմամբ, որը փաստացի վնաս է ոչ միայն տվյալ պետության էկոհամակարգին, այլև համամարտկային նշանակություն ունի, որտեղ վնաս է մարդկության ժառանգություն համարվող բնաշխարհի։ Եվ ահա այս միտումով, հենց այս մտահղացմամբ 2019 թվականից մեծ շարժում այսպես սկսվեց, որի հիմնական նախաձեռնողները եւ քաղաքական գործիչներ էին եւ մեծ մասամբ իրավապաշտպաններ, իրավագետներ, որոնք բարձրաձայնեցին էկոցիդը որպես հանցագործություն դիտարկելու մարդկության դեմ գործվող 4 ՄԱԿ-ի կողմից ընդունված հիմնական հանցագործություններից զատ որպես թվով 5-րդ հանցագործություն, որը դառնա քրեորեն պատժելի։ Այսինքն ուղակի անհետևանք չմնա որևէ պետության ջրային ավազանը կամ պոչամբարը պայթեցնելը կամ որևէ հանքարդյունաբերական գործարան պայթեցնելը, որից բխում է բազմաթիվ էկոլոգիական եւ սոցիալական խնդիրներ, ուղակի անհետևանք չմնա անտառի, ասենք, հատումը կամ այրումը եւ նմանատիպ տարբեր խնդիրներ։ Ինչ զարգացում սա ունեցավ։ Իրավապաշտպանները լավ հասկացան, որ ընդհանուր առմամբ անհրաժեշտ է նաև համակարգային փոփոխություն։ Եվ հարցը բարձրացվեց Հռոմի ստատուտի անդամ պետությունների մակարդակով, եւ էկոցիդը որպես եզր առաջին անգամ վերաձևակերպվեց։ Եվ այժմ ներկայումս այն ընկալվում է ոչ թե որպես պատերազմի ժամանակ ռազմական, այսպես ինչ-որ հանցագործություն կամ վնաս բնությանը, այլ միտումնավոր վնաս առհասարակ երկիր մոլորակի բնաշխարհին, որը ժառանգում ենք հաջորդ սերունդներին։ Ես ուզում եմ այստեղ քաղաքական մեզ համար առավելություններն ու հնարավորությունները շեշտել։ Բանն այն է, որ նույն 44-օրյա պատերազմի ժամանակ Ադրբեջանի կողմից կիրառված սպիտակ ֆոսֆորի հանգամանքը, իհարկե, Հայաստանի Հանրապետությունը այս հարցը բարձրաձայնեց, տարբեր ազգաներում փորձեցինք խնդիրը, ուրեմն, բարձրաձայնել եւ ցույց տալ, որ Ադրբեջանը իսկապես կիրառել է այս խնդիրը, բայց նույն տեղեկատվական աշխատանքի համատեքստում ավելին ոչ միայն չընդունեց, որ կիրառել է, հենց Հայաստանի Հանրապետությանն էր մեղադրում, որ իբրև թե մենք ենք դա կիրառել։ Բայց խնդիրը ինչու՞ն էր։ Հայաստանի Հանրապետության ջանքերը հիմնականում ուղված էին նրան, որ կիրառվել է Ժնևյան կոնվենցիաներով արգելված զինատեսակ։ Ինչին ի պատասխան Ադրբեջանը մերժում էր իր այսպես հայտնի մերժողական քաղաքականությամբ, ասելով, որ ըստ էության իրենք դա չեն կիրառել, դա արգելված զինատեսակ չի եւ այլն եւ այլն։ Մինչդեռ նոր ձևակերպումը էկոցիդի նոր իմաստավորմամբ արդեն հնարավորություն է լինում, որ ոչ թե մեղադրես, որ ինչ է կիրառել, այլ հենց ինքնին կիրառման փաստը որպես բարբարոսություն, որպես միտումնավոր վնաս բնաշխարհին։ Այսինքն այս նոր իմաստավորմամբ թերևս կարևոր չի դառնում, թե ինչպիսի զինատեսակով է վնաս հասցվում, այլ առավել կարևոր է դառնում եւ նախապատվությունը տրվում է այն հանգամանքին, որը այնուամենայնիվ վնաս է հասցվել, եւ այդ վնասի հասցման հետեւանքների, այսպես, պատասխանատվությունը եւ հակառակորդին, այո, պատասխանատվության կանչելու առումով էլ հենց միտված է այս իրավական գործընթացը, որը միջազգային բավական մեծ ընդգրկում ունի։
2019 թվականից մինչ օրս բավական մեծ արձագանք կա, Ռոմի ստատուտում որոշակի ձևակերպումներ են արվել եւ փոփոխություններ են արվել եւ 120, շուրջ 120 երկիր իր հավանությունը տվել է, որ այս կամ այն ձևաչափով, բայց քննարկվի այս հարցը եւ ինչ առավելություններ կամ ինչ հնարավորություններ սա կարող է տալ։ Եթե սա որպես ռազմական հանցագործություն եւ միջազգային ազգանների, ասենք Հաագայի դատարանում, որպես քրեորեն պատժելի հանցագործություն ընդունվի եւ հաստատվի եւ համարվի որպես մարդկության դեմ գործվող 5-րդ հանցագործություն, ի թիվս գենոցիդի, մշակութային արժեքների, այսպես միտումնավոր ոչնչացման, ագրեսիայի եւ այլն, ապա իրավական եւ իրավաքաղաքական լրացուցիչ լծակներ են ի հայտ գալիս նույն Հայաստանի Հանրապետության համար եւ որևէ երկրի համար։ Օրինակ մեր համար հնարավոր հետագա որևէ ռազմական գործողությունների ժամանակ որևէ երկրի կողմից մեր բնաշխարհին միտումնավոր վնաս հասցնելու պարագայում մենք ունենում ենք լրացուցիչ իրավական լծակներ հարցը բարձրաձայնելու արդեն լրիվ հիմնավոր կերպով, հարցը բարձրաձայնելու միջազգային իրավական ացաններում, հաշվի առնելու նաեւ հանգամանքը, որ Հայաստանը վավերացրեց նաեւ Ռոմի ստատուտի, ուրեմն փաստաթղթին միանալը, ստորագրել էր եւ վավերացրեց, որը իսկապես ավելի ամրագրեց այս էկոլոգիական բնույթի հանցագործությունների պարագայում հետագայում հավանական պատերազմի կամ հավանական հերթական սադրանքի դեպքում էկոլոգիական վնաս կրելու դեպքում այդ վնասողին իրավական պատասխանատվության ենթարկելու։ Պարզ է, որ սա մեկ օրում միանգամից վնաս տվողը պատասխանատվության չի ենթարկվելու, մեր բոլորի աչքի առջև միջազգային արդարադատության դատարանը Լաչինի Միչանսկի այդ բացման հետ կապված ուրեմն հայտարարություն տարածեց, բայց դա Ադրբեջանի աստեղության անտեսեց։ Բայց միևնույն ժամանակ սա ավելի հիմնավոր իրավական լծակ է, այսինքն մեխանիզմն է ավելի թրծվում բյուրեղանում եւ դա տալիս է լրացուցիչ հնարավորություններ Հայաստանի Հանրապետության համար։ Շնորհակալություն, պարոն Ժավերդյան։ Հարգելի ուղդիրներ, մեր հյուրներ քաղաքական գիտությունների թեկնածու Արլեն Շահվերդյանը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։